Իմ սիրելի հետևորդներ, ողջունում եմ եւ ահա կրկին գտնվում ենք համերի աշխարում։ Սիրո տոնի նախորդին, ահա եւս մի շատ հետաքրքիր գեղեցիկ համեղ միտք եմ ձեզ փոխանցում։ Բաղադրիչները նույնն են սիրելիներ, 3 հատ հավքիթ, 120 ml բուսական յուղ, 150 գրամ շաքարավազ, 150 գրամ ալյուր, 8 գրամ փխրեցուցիչ, կարմիր գույն եւ բնականաբար վանիլին։ Ահա, խմորը պատրաստ է, գույնը հիանալի կարմիր է։ Հիմա տեղափոխենք տապակի մեջ եւ ջեռոցը տաքանում է 180 աստիճանի ներքո։ Պետք է թխվի ջեռոցում 25-ից 30 րոպե, ինչպես միշտ նշում եմ, կախված է յուրաքանչյուրի ջեռոցից։ Հիմա մինչ շերտը ջեռոցում կթխվի, պատրաստենք կրեմը։ Մեզ պետք է 600 գրամ սերուցքային պանիր, 200 գրամ շաքարավազ, 250 ml սերուցք եւ վանիլին սիրելիներ։ Հիմա սերուցքը նախապես լավ թափահարում ենք։ Պետք է հարել այնպես սիրելիներ, այնքան ժամանակ, մինչեւ ստացվի պաղպաղակի նման։ Ահա, կրեմն արդեն պատրաստ է, տեղափոխեմ պարկի մեջ եւ սկսեմ ձևավորել։ Կրեմը պատրաստ է, շերտը նույնպես, հիմա վերցնում եմ սրտաձև ֆորման եւ սկսում կտրատել։ Սիրելիներ, ահա եւ վերջ, դուք տեսնում եք ինչպիսի արդյունք ես ստացա։ Հուսով եմ, որ կարողացա իմ այսօրվա տեսանյութով օգտակար լինել ձեզ եւ հետաքրքիր ու գեղեցիկ միտք փոխանցել իմ սիրելի հետևորդներին։ Մաղթում եմ ձեզ լիարժեք սեր եւ ուրախ կյանք։